Աստված մարդուն դիմում է սիրո շշուկով։ Եթե մարդը չի լսում, Աստված կրկին փորձում է դիմել նրան խղճի ձայնով։ Եթե մարդը սա էլ չի լսում, Աստված աղաղակում է նրա ականջին տառապանքի խոսափողով։ Մարդն ինքն իր մտքերի արդյունքն է, ինչ մտածում է, դա էլ դառնում է։ Մեզ շատ բան պետք չէ ապրելու համար։ Միայն սիրել, խնամել ու խնայել մտերիմներին, հարազատներին ու հայրենիքը։ Մարդիկ ինչ են մեռնում։ Ինչ։ Մարդիկ ինչ են մեռնում։ Դե բնության պես, երբ մարդու մարմինը ծերանում է, մահն անխուսափելի է։ Այդտես հիմա ձմեռ է ու ամեն ինչ մահացած է, բայց գարնանը բնությունը վերականգնում է, չէ՞։ Այդպես էլ մահացած մարդկանց փոխարեն նոր մարդիկ են ծնվում։ Պապան ձեր չէր։ Պատերազմներից էլ են մարդիկ մահանում։ Պապան զոհվեց։ Դա ընդհատված կյանք է։ Ինչպես կտրված ծառը։ Երբ ծառը մարդիկ կտրում են, էլ գարնանը ծառը չի ծաղկում, չէ։ Բայց ինչու ենք մահից խոսում, մենք ապրում ենք, պապան էլ ապրում է, վերևից մեզ հետևում է։ Առաքումից նորություն չկա, չեն զանգե։ Չէ, 4 անգամ երևի ես եմ զանգել։ Նորմալ աղջիկ լիներ, ինքը պիտի զանգեր։ Լավ, ավելի Բեգզադա, ինքը ուղղակի ուրիշ է։ Ուրիշ է, այդ ո՞նց է ուրիշ է։ Դե ուրիշ է, էլի մաքուր աղջիկ է։ Չէ, լուրջ, մարդը տարիներ առաջ թողե գնացել է, մենակով 3 երեխա է դաստիարակում, գիտես հեշտա։ Էդ գիտեմ։ Քեզ ասեմ, մի բանով էր ուրիշներից տարբերվում, մի անգամից չթռավ գիրկս, բայց ես էլ իրան իր հիստերիայի համար չպատժեցի, չէ՞, ընդհակառակը, ժեստ արեց, պիտի գնա ատեր։ Լավ ես արեմ, իսկ այդ աղջիկը որտեղից իմանար, ժեստ հենց դու ես արեմ, հմ։ Լսի, սիրուն աղջիկա, տեսար, տեսկով, տեղը տեղին, հաստատ մի 1000 երկրպակուք ունենա։ Բաս մեզ կարգին աղջիկա, մաքուր աղջիկա։ Դա ինչ է, աղաջուր։ Չի օգնի, դեղ է պետք։ Կօգնի, կբերեմ դեղը, բայց սա կօգնի, թրջոցներ է պետք դնել պարանոցին, ձեռքերին ու այդին, միատ նայեմ, կուկուճ։ Ինչ է կերել էսուր։
ուտելիքից չի։ Այ այս ծաղիկներից է ինձ թվում է։ Տարներս։ Ոյ, ինչեր։ Այստեղ դու փել կա։ Գնամ դեղատուն գամ հոգ։ Նայեցիր, ինչ էր։ Դե հիմա ինչ կարևոր եմ հոգ։ Պաստաբանից է։ Եկարս, Սամվել։ Ել։ Ապրես, որ եկար։ Ես գնամ դեղատուն դեղ առնեմ գամ։ Ես ինչ դարնես։ Հա, գիտեմ, բայց դու մի հատ նայեր երեխուն։ Ինձ թվում է այս անգամ ծաղիկներից է ալերգիան։ Իսկ հետո խոսեցիր։ Հա, խոսել եմ։ Բայց թե տղամարդու խոսքն ուրիշ ուժ ունի, էլի։ Ինքն է ինձ խռովել, գոնե ես խռովել։ Արմենան ինքն պանչերն էր, ինքը ուղղակի ասեմ շանդակ է։ Հա, ճիշտ ես։ Այդ օսանի թոռը ահավոր կերպար է։ Այո։ Արգելել եմ հետը շփվել, բայց դե նույն դպրոցից են, նույն բակից են, ես ոնց հետևեմ այդքան։ Ամեն դեպս շատ ու շատ չի պետք ելնենք, իսկապես այսինքն շատ դժվար դարիք է։ Համովիկ։ Գնամ գամ։ Սուրպրայզ։ Մարիջան, արի ինչ ես կանգնել։ Իստուր ինձ։ Առաջ անց, իստեղ հազար անգամ եղել ես, քո տունն է էլի։ Բարև։ Բարև։
Ինչ ես բերել իստեղ։ Քեզով ա թույլ տվել։ Ինչ ես անում ինքնագլուխ։ Ռուբի ինքնագլուխ չեմ արել, պապա այդ խոսքը տվել, պիտի բերեի։ Ու լրիվ չնախատեսված եղավ, բայց այս կողմերով աստում է, տեսա մարից տղան կա, բերեցի հետս։ Լավ, հասկացա, կներես ինքնագլուխ եմ արել, բայց հիմա այդ խայտառակ մի արա։ Գնա խոսի այդ աղջիկ այլ բացատրի վերջի անգամ ասա, որ վերջ, ամեն ինչ ավարտվել ա, գնաց կվաղուց գնացել ա։ Ռուբ, ապեր խոսք եմ տալիս, գնա հիմա խոսի, հետո ինչ կուզես կասես, ես ոչ կծիծաղեմ, ոչ կնեղանամ, ոչ էլ քեզ ձեռք առնեմ, գնա։ Գրեթե երկու երեխա ունի։ Ուի քորը։ Թորել ունի։ Հիմա գանից սկսար ամեն։ Լավ չէ։ Գիտես, աջը լրիվ կգանքնի։ Ինչպես որ գաս, այդպես էլ կմնաս։ Ու գիտես ինչ, լիկ կխնդիրներ կունենաս։ Առաջինը, աղջիկներ քեզ սկսեն չհավնել։ Գասեն ես ինչ թերաճ դղա է։ Դի ես քեզի որպես բժիշկ եմ ասում ամեն։ Եվ հետո երկրորդ, ամենահիմնականը, դու սպորտմեն ես ուզում դառնաս, չէ՞։ Դե, ուրեմն ֆուտբոլիստ ես, հարձակողական ես, առաջի թայմից արդեն շունչդ գենա։ Դու մարզի չտարցուր, քեզի գասի արդեն ինչպես ճիշտ է։ Մենք ուղղակի փորձում էինք։ Ո՞վ մենք։ Դու ես ոսանի թորը։ Եվ փորձելը, այսինքն փորձելով ամեն ինչ կսկսի։ Հետո ավելի վատը, որ չես կարող այլևս թողնես, որտեղ արդեն սկսել ես։ Ավելի լավ չէ՞, որ ընդհանրապես չփորձես։ Եվ քո տասարանում ընդհանրապես լավ դղա չկա։ Իր այդ ընկերություն արա։ Մի կան մեր բակից է։ Համար ես իրան ճանաչում եմ։ Հասկանում եմ։ Ինքը լավն է։ Արմեն, այդ շատ լավ է, որ դու քո ընկերոջդ պաշտպանում ես, այդ լավ բնավորություն է։ Բայց դա խնդիրը գիտես, որ դու պետք է իր վրա ազդես, որովհետև լավ ընկերը ընդհանրապես իր ընկերոջ պատման չսովորացնի։ Դու իրա սովորացնու լավ բաներ։ Կարո՞ղ եք միասին կոմպյուտերով նոր ծրագրեր մշակել։ Չես կարնար Արմեն։ Կարող եմ։ Բայց ես կարծում եմ, որ չես կարող, որովհետև դեռ իր ասեության դակ ես եւ ինքը քո վրա իշխում է։ Ավելի նա աղջիկը սպասում է անարմարա։ Դու լարի։ Ես ուր գամ, գնա խոսեք իրար հետ, հասկացեք իրար։ Ես էլ այդ ընթացքում գինի կլսեմ։ Ոչ մի գինի։ Բիձա։ Ո՞նց ես։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Վարդանը համոզեց, որ գամ, ես էլ եկամ։ Ես սովորական, ոնց գիտես։ Աշխատում ես։ Չէ, հիմա չէ։ Լավ չի։ Դու։ Ես հա։ Դե լավ։ Ալո, Լիլիթ։ Ողջույն։ Ինչ ես անում։ Հանդիպենք։ Ա կներես, Մաքս ուղակին Անեիս ալերգիանը կրկնվել։ Հասկացա։ Այսօր չես կարող։ Լավ։ Բայց ես շատ շնորհակալ եմ, ուղղակի դուփը չեմ հասցրել դեռ բացել։ Դուփ։ Ինչ դուփ։ Մաքս խառն եմ, կզանգեմ, լավ։ Jet planes in the night sky with you, getting high in the summer with you. Չորս բոլորը այնքան գորշություն կա, որ մի լուսավոր կետ ես տեսնում, թիթեռի պես ուզում ես շուրջը պտտվել։ Այս ինչ անհամ ու ինչ անսենտիմենտ մարդուս է կարում։ Լավ, ես գնեմ գինին բացեմ։ Չէ։ Պետք չի։
forget you. I can't forget you. I miss you. I miss you. Գնում ես? Անհետաձգելի գործեր ունեմ, լրիվ մտքիցս թռել էր։ Վարդյան, կուղեք ես։ Չէ, չէ, պետք չի։ Ես լավ եմ, հաջողություն։ Արի։ Մամ, հեքիաթ կպատմես։ Կպատմեմ, իմ քաղցր։ Լինում է, չի լինում։ Մի Մամ, շորջևի ես էլ ես։ Լինում է, չի լինում, մի շատ ուրախ երեխա է լինում։ Ինչ։ Տղա թե աղջիկ։ Աղջիկ է լինում։ Քեզ պես հրաշք աղջիկ։ Այս աղջիկը շատ է սիրում ծիծաղել։ Կչկչալով մի հանգարի։ Դուրդ է կավարացիտ։ Ինչ, սենտիմենտ էիր ուզում, լավ չէ։ Լավ էր, ոնց կուզես։ Հղտերիս նորություն կա։ Չէ, չկա։ Արսենը այդ ժամանակ փակբերն էր դարձել ու ոչ մի բան չէր խոսում։ Օքեյ։ Ես մեր գաղափար ունեմ, բայց ինձ մի քիչ ժամանակ է պետք։ Մի երկու բան կա ճշտեմ, քեզ կասեմ ինչ ենք անում։ Նաց։ Գինի չես ուզում։ Չէ, ժամու եմ։ Լավ, տուր հետդ մի բաժակ կխմեմ։ Քանի ակյամ ասել դատարկ շիշը սարնանում մի դիր։ Նորություն չկա։ Ինչից։ Առաքումից, ծաղիկ, բանտիկ։ Չէ, չկա։ Հասեմ ավելին, չէ զանգելու։
Սիարի աղջկան օգնենք էլի։ Հա։ Մեղքա դուրսը մնացած այդ տերեկ երեխեն հետը։ Մի բան անենք, մոգոնենք, չգիտեմ, ես ու դու միասին։ Լսի Բեկզադյան։ Մենք հոլավ գիտենք, որ այդ տունը մենք ենք կերել։ Ես քեզ շատ եմ հարգում, շատ եմ սիրում, շատ եմ վստահում։ Դու հորս գործընկերն ես եղել, միջև հիմա էլ բիզնեսը դու ես կառավարում։ Բայց մի հետաքրքիր դիտարկում։ Ինչ։ Ես շատ ուշադիր երեխա եմ եղել։ Շատ բան եմ տեսել, շատ բան եմ լսել, շատ բան եմ ֆիքսել։ Բայց մի բան չեմ հիշում։ Եվ ինչ։ Չեմ հիշում, որ ինչ-որ մեկին նկատմամբ դու սրտացավ լինես։ Ավել է մի խեղդի, Բագրատ։ Բալակ ջան։ Դիցուկ։ Դու ունես ինչ-որ մութ անցյալ, ինչպես դու ես սիրում ասել, կերել ես։ Դու շատ հաճախ ինձ խառնում ես հորս հետ, այդ համ լավը, համ վատը։ Ինչև է, դա նշանակում է, որ ես ոչինչ չեմ կերել։ Հիմա էլ ուզում ես ին մեղքերդ պարտակել, հա։ Ենթադրաբար, հնարավոր է, որ հայտնվել է մի աղջիկ, որը ոչ մի կերպ քեզնից պոկ չի գալիս, ունի ինչ-որ կոմպրոմատ ու կարող է վնասել քեզ։ Իսկ քեզ վնասելու պարագայում կտուժեմ նաև ես։ Իսկ եթե տուժեմ ես, ես քեզ վստահաբար կցավեցնեմ։ Ճիշտ եմ։ Մղկտում եք ցավիցուը, մտածում միայն թե դատեսներից հիմա այդ հանհետ հիմա վիճակում։ Ահա թե ինչպես եմ նա ինձ ուզում տեսնել։ Ահա թե ինչով է նա ուզում արփելա։ Ահա նրա երեխայի կինը։ Եթե այն բոլոր այն երեխաները, որոնց ես կարող եի ունենալ։ Հիմա տեսնում ես։ Պետք չի։ Պետք չի, խնդրում եմ, պետք չի։ Խնդրում եմ, պետք չի։ Ես չեմ կարող։ Ես։ Ոչինչ։ Ինչո՞ւ գտեմ։ Ինչ կուզես անեմ, ասա։ Չէ, ոչինչ։ Ես ուղղակի չգիտեմ ցավից ու անելանելիությունից ինձ որ պատին տամ։ Կուզես կամ։ Չէ։ Երեխաներս քնած են։ Ես էլ եմ ես։ Գիտես, երևի փրկվելու միակ ձևը քնելն է։ Դառնալ դատարկության մի մաս։ Լիլիթ։ Ես։ Ես քեզ։ Շատ շնորհակալ եմ։ Որ դու ես օր իմ կողքին։ Բաղը կխոսենք, լավ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Thank you.
Լտուր։ Ոստեմ նա։ Հա, դես վերցրու։ Սուրջ։ Ոխա, Էլինա, երազում էի։ Ես գիտեի։ Երեխեք, որոշել եմ շայֆի մոտ մտնեմ։ Խնդրեմ, վաղը չգամ գործի, որովհետև շաբաթ կիրակի լիքը բանկա չեմ հասցնի։ Հա։ Բայց այսօր մի ասա, որովհետև տրամադրություն չունի, հաստատ չի թողնի։ Լիլի, Բեգոյանը կանչում է։ Գիտեմ ինչի է կանչում, սուրճս կխմեմ, կգնեմ։ Շտապը։ Լավ, ասենք երկնակար չի մոտենում մոլորակին, սուրճը կխմի կգա։ Շտապ կանչում է։ Օքեյ, հասկացանք։ Սուրճը չի խմի։ Դու վաղը հաստատ գործի եկար, ասենց ասեմ։ Լսի, աղջիկ ջան, դու կարող ես որոշել վերջնականապես բոլոր պատվիրատուներին մեզանից հեռացնել։ Ես ես օֆիսի համար արենդա եմ տալիս, հակեր եմ վճարում, կոմունալներ եմ վճարում։ Որոշել ես մեզ ծնանկացնես, հա՞։ Ինչ ես որոշել, դի խոսա, պատասխանի։ Ես այն օրվա հետքերն եմ, այն օրվա, որ համոզեցիք, որ գնամ։ Եթե ճարտարապետ տղան չլիներ, ես չգիտեմ ինձ հետ, ինչ էր լինելու վերջում։ Ես չէի պատրաստվում ձեզ ասել, բայց եթե տղան դեռ այդքան լկտիություն ունի նորից ձեզ դիմելու… Ոնց կսատկացնեի դրան համոզում։ Մի դոպե սպասի։ Ես դատիկը տամ, այսա կտեսնենք, ով ում դատիկը տա։ Հալո, Սենչ, այսինքն Արսեն, Բեգոյանն է։ Դե հիմա ուշադիր, լսի քեզ ինչ եմ ասում։ Տանդ փոխի, հոպար։ Լիլիթի կապտուկները նկարված են, ֆոտոները ինձ մոտ են։ Դեպքի վայրում վկաներ են եղել։ Ես հենց հիմա Լիլիթին տանում եմ դատաբժշկի մոտ, հասկացար։ Հիմա ուշադիր լսի ինչ ես անում։ Մորանում ես այս օֆիսի մասին, մորանում ես մեզ։ Իսկ ավելի ճիշտ կլինի, գիտես ինչ անես, փասափուսադ հավաքես ու թռնես այս երկրից։ Լպստաց լակոտ։ Ճիշտ կանայի դատիտա, գիտես։ Տականք։ Անասում։ Լավ։ Դու կարող ես գնալ, ազատ ես, այսօր հանգիստ գնատուն, ամեն ինչ ուժի մեջ է, գումարը չի պակասում, դեռ ավելին, ինչ-որ պայմանավորվել էինք, մի բան էլ ավելին կստանաս։ Լիլիթ, կներես։ Ես շատ շնորհակալ եմ։ Ասում ես Բագրատ, հա՞։ Ահ, Բագրատիկը, մեր կուրսի լկստված լակոտներից։ Վերադարձնել է պետք։ Ինքս չեմ ուզում անել։ Դիմում եմ քո օգնությանը։ Չգիտեմ, որպես փաստաբան կամ տղամարդ,
խորուրդ տուր։ Ոնց են։ Սա հետ ուղարկում։ Դե կարող ենք ուղարկել կուրիերի օգնությամբ։ Ես կարող եմ ինքս տանել։ Կարող եմ Բալախչյանին հանձնել։ Բայց դրանով հարցի լուծումը ավելի է բարդանալու։ Այսինքն ինչ ես առաջարկում։ Սկզբում ընդունեմ ես նվերը, հետո մի գիշերվա առաջարկը, մտնեմ անկողին, հա, Մաքս։ Ես քո օգնության կարիքն ունեմ։ Եվ ի վերջո ես ուզում եմ, որ ես հարցը լուծվի իրավական դաշտում։ Իսկ դու ինձ ասում ես բայց։ Բայց ես իսկապես ուզում եմ օգնել։ Բայց ո՞նց, Մաքս ջան, ո՞նց։ Եթե գործը տեղից չի շարժվում, եթե ոչինչ չի փոխվում, եթե ես անընդհատ նույն անելանելի վիճակում եմ, Մաքս, նույնը, անընդհատ, ինչ կան։ Իրավական դաշտում այդ հարցը լուծելու համար ինձ փաստաթղթեր են պակասում։ Իսկ ես փորձում եմ դրանք հավաքել։ Ես ես նվերը ինքս հետ կտանեմ։ Շնորհակալ եմ։ Լիլիթ, ես ուզում եմ ասել քեզ։ Ես ուզում եմ քեզ ասել։ Ես սիրում եմ քեզ։ Չէ, Մաքս։ Իսկ ես քեզ չեմ սիրում։ Կներես, որ այսպես ուղիղ դեմքիդ ասում եմ։ Բայց ես հիմա պատրաստ չեմ հարաբերություն։ Լիլիթ։ Դու շատ լավ ընկեր ես, դու շշմելու փաստաբան ես, բայց արի ես քանով եզրափակենք։ Եզրափակենք։ Նորա, դու ինձ այդքան հույս տվեցիր։ Լավ, ես կանեմ այնպես, ինչպես դու ես ուզում։